Դուրդ գալիս ա։ Ինչ է, ցեմենտն ու բետոնը, թե ավազն ու արմատուրան։ Ագնեսը քո հետ ա։ Չէ, հետս չի, լացում ես։ Չէ, ուղղակի Ագնեսին ասա թող շուտ գա։ Լավ կասեմ, բայց կարող ես ինձ ասել, ես էլ կգամ։ Մոռանում ես ինչ ընտանիքիցը, մոռանում ես ով ա, որ քեզ համապատասխան չի։ Չնայած չեմ ես իսկ պատե պատ տալի, կարող ես քեզ էլ համապատասխանա։ Ինչ լավ աշուտ է կար։ Այսօր կարևոր օր ա։ Դարքի ժամ կա կգա։ Տաքսին պիտի հասած լիներ։ Երեք նամակ Բելլայից, այսօր Armenia TV-ի եթերում։